Ախր համջան ոչ չան հանգստանամ գիշերվա 5 դահլը տուն չի եկել ոչ զանգելա ոչ զգուշացրելա համջան կներես էլի որ գիշերվա քեսին քեզ անհանգստացնում եմ պրոստը մտածցի կարող է կոմետ լինի լավ որ մի բան իմանում անպայման կզանգեմ եղավ Ալո կներեք դա ոստիկանությունից է գիտեք ինչ կա իմ ամուսինը միջի մա տուն չի եկել ես շատ անհանգիստ եմ կարող է ինչ որ պատահար ա եղել ազգանունը մնացականյան Անդրանիկ չէ ոչ մի բան չի եղել շնորհակալություն Ես ու ժամին խի քնաշ։ Ինչ քնաշ չեմ։ Դու այն աննասուն գիշերվա հիմնադարը չես, ոչ զգուշացրել ես, դու ես շատ գիտեմ ոչ ճանդամի գյորդ ես։ Ինչ ասես մտքով ասացավ, քո սարը գերների զանգել է ոչ մեկ չի գիտի որտեղ ես։ Դաժե միլիցիա եմ զանգել, որ իմանամ, որ ինչ որ ավարի մեջ չես ընկել, սատկ է։ Ես անգամ որտեղ էր այն բոմշ, ես անգամ ինչ ես հորինելու, հլը վիճակը տնայի, ես ինչ պամադայա, ես ինչ կյաշմազեր են, որտեղ էր։ Կնիկ ջան, չես հավատա, բայց սաղ գիշեր, մի հատ կլոունի հետ կռիվ եմ արել։